Բառն Ովալիսյան, շնորհավորում ենք գավաթակիր դառնալու կապակցությամբ, ինչ կասեք այդ շնորհակալություն բանի մախտանքների համար, ուղղակի մեր համար մրցաշրջանը շատ դժվար էր ընթանում, խաղերը միավորներն ենք շատ կորցնում, մեր միակ շանսն էր եվրոպական գավաթի հետ պայքարելու համար հաղթել Ռուսաստանի գավաթը, որը որ Պարկաստո ստացվեց մեր մոտ այսօր։ Պարոն Հովանեսյան, դուք որպես ֆուտբոլիստ Լոկոմոտիվի կազմում գավաթակիր դարել եք, հիմա որպես մարզիչ եք դառնում, ինչ կասեք այդ կապակցությամբ։ Ինչ ասեմ, շատ հաճելի, արդեն երկրորդ անգամ եմ որպես մարզիչ գավաթ վերցնում, ամեն դեպքում ամեն գավաթն էլ ունի իր լավ այն արդյունքը, ինչ որ միշտ ներդնում ես, ինչ որ տարիների ընթացքում, ինձ թվում է շատ հաճելի է և ինչքան հնարավոր է կաշխատենք, օգնենք, որպեսզի թե մրցաշրջանում, թե գավաթը միշտ աշխատենք, որ մեզ լինի, երբ լինի։